Սյունիքի մարզում պետբյուջեի միջոցներով մեկնարկել են Վերիշեն Խոզնավար 18.3 կիլոմետրանոց ռազմավարական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքները։ Կվերականգնվի դեռևս 30 եւ ավելի տարիներ անմխիթար վիճակում գտնվող ճանապարհը, որով երթևեկողները հաճախ են մեծ դժվարությունների հանդիպում։ Առայժմ գոյություն ունեցող եզրաքարերի, երկաթբետոնե վաքերի ապամոնտաժման, արհեստական ենթակառուցվածքների նորոգման աշխատանքներն են ընթանում։ Ճանապարհը կահավորվելու է կողնակներով, նշաններով, ամբողջովին դառնալու է նոր ճանապարհ։ Նաև վերանորոգվելու է գոյություն ունեցող երկաթբետոնե արհեստական կառուցվածքները, խողովակների տեսքով, կամուրջների տեսքով, բոլորը ամբողջովին վերանորոգվում է կյանքը երկարացնելու եւ ավելի լավ ճանապարհատված ստանալու համար։ Հիմնանորոգվող ճանապարհահատվածը ընդգրկում է Գորիս եւ Տեղ համայնքների տարածքը։ Դրա շնորհիվ հյուսիսային թևի 3 գյուղերի բնակիչները հնարավորություն կունենան երթևեկելու բարեկարգ ճանապարհով։ Կկառուցվեն ջրահեռացման համակարգեր, կլինեն մայթեր ու հետիոտնային անցումներ։ Ճանապարհի գրեթե կեսից ավելին գտնվում է Գորիս խոշորացված համայնքի հատվածում, մնացած հատվածը Տեղ խոշորացված համայնքի հատվածում։ Ճանապարհը ընդունել ենք, ինչպես դուք եւս նկատեցիք, շատ վատ վիճակում։ Կառուցումից հետո ճանապարհատված որպես այդպեսին երկարություն չի կրճատվելու, բայց ժամանակահատված է կրճատվելու։ Հիմա երբ որ Խոզնավար համայնքի բնակիչը փորձի Գորիս համայնք գալ եւ Գորիս քաղաք գալ եւ գնալ, կտևի ժամ ու ավել ժամանակահատված։ Իսկ կառուցումից հետո ընդամենը 15-20 րոպե կտևի իր տեղ հասնելը։ Նոր ճանապարհի կառուցումից հետո Վերիշենցու կոյուղաջրերի եւ խմելու ջրագծի հարցերը կլուծվեն։ Այստեղ նշում են իրականացվող աշխատանքները իրենց հոգսը քիչ թե շատ կթեթևացնեն։ Գյուղատնտեսությամբ աչքի ընկնող բնակավայրում ջրի խնդիր կա։ Մեկնարկած շինարարության ավարտից հետո խնդիրը մասնակի կլուծվի։ 2000-ից ավելի բնակիչ ունեցող Վերիշենում նաեւ այլ ծրագրեր են կյանքի կոչվում։ Ճանապարհը շատ կարևոր կոմունիկացիա է։ Եվ դրա հետ մեկտեղ կլուծվի նաև կոյուղու եւ խմելու ջրագծի նորոգումները, դա հրաշալի նվեր է վերիշենցիներիս համար։ Ջրասանցը 1965 թվականին է կառուցվել, խցանումներ կան, արդեն հնացել են խողովակաշարը, իսկ կոյուղին էլ կերամիկական խողովակներով է կառուցված։ Գործը մեր ժամանակին, բայց ժամանակ առ ժամանակ այստեղ այնտեղ խցանումներ, ասֆալտը նորից քանդել, հրաշալի քանակի ջուր ունենք, բայց ջրի կորուստները գնում եւ դրա համար չի հերիքում, մանավանդ ամռան ամիսներին։ Ու նորոգումից հետո որպեսզի նախ ջուրը արդեն կշատանա բնականաբար, եւ երկրորդը մարդիկ ապահովված կլինեն մաքուր ջրով։ Սահմանված ժամկետում գործնավարտին հասցնելու համար միաժամանակ շինարարություն է ընթանում նաև Խոզնավարի հատվածում։ Այնտեղ էլ քանդման հողային աշխատանքներ են մեկնարկել։ Համայնքապետ Դավիթ Ղուլունցի խոսքով ճանապարհի կառուցումից հետո երթևեկելը հարմարավետ կլինի եւ խոզնավարցիների եւ վաղատուրցիների համար։ Գորիս համայնքից դեպի այդ սահմանը որ կա, մեր համայնքի սահմանից մինչև Խոզնավար մեկ շեբանապատում ամեն տարի արել ենք։ Բաց անձրևների ժամանակ էլի նույն վիճակն ա եղել, 30 եւ ավել տարիներ ճանապարհը այդտենց ահավոր վիճակ է։ Ժամերով 1.5 ժամ, 2 ժամ հասնում են հազիվ Գորիս քաղաք։ Իհարկե սա շատ կարևոր է, նամանավաց որպես սահմանամերձ գյուղեր, ամեն մի հարցի լուծումը կարևոր է։ Մեզ ունենք մեկ խնդիր, ընդամենը մեկ խնդիր ունենք, դա խաղաղության խնդիր։ Մեկ բոլորն էլ հայտնի է, բոլորն էլ տեսնում են, որ իմ համայնքում լայնածավալ մեծ շինարարական աշխատանքներ են կատարում։ Նախատեսվում է վերանորոգված ճանապարհը շահագործման հանձնել տարեվերջին։